Ms. Bowden, I'm going to make number one, if top of the post here, in good position, and he was make tidy. Manant, and no, she is found, and Miss Mayor, when we part of it, I can read in, in good position, and make tidy of it by the Hammer Sack, and words and thoughts, or even as on what it under the Titosakan and Yimutsana, Vashna cannabis, or a festival, I think, and meet the rusty women, as make a second fish, my daughter, electric bomb, but since I daughter, no. Չկարողան են մեկ տարվա պրոցեսը բանանը, կասեն են դարդք է կարել, դա արդեն բաց այդ է կան և են կարծքով այդ մաղթիք վերջապես պետք է հասկանել, որ իրանց մտքինը արդեն շատ պարս հասկանել է։ Սա մենք դերիմիտացի դեմարկացի այս պրոցեսը այդպես են մնալու է մինչև ինքը ուզելու է հաղաղակի շրջանի ինենց չորսը գյուղ, հետո իրեք անգլավտի գրանաշեն, ատեղ էլ դերի միտացեքան են, ունացած ուրիչ տեղը չեն անուրակի Փաշինյանի երես պրկելու համար, արի վասեց, որ արի այդ ստորվեքը շարին, բայց իրականում Փաշինյանը անում այն ինչ-որ պահանջել էր արիվը դեռևս նոյեմբերի 9-ին 2020 թվականի, որտեղ առաջին տարբերակի մեջ Եվրակողմի այդ ուղերը նշացան էր. Այսինքն սա, եթե ձեզ հիմա ասում եմ դերիմիտացի դեմարկացիա տեղում, ոչ սա պատետավորված ժողովուրդ են խաբելու համար, Փաշինյանը իր խոստումն է ապահովում Ալիևին ուղերը տալու։ Բարակալություն, այս երիտասարդությունը ինեմ ասում սովորել, որտեղ լավություն արել, բայց մնացեք հայրենասեր և փորձեք մաքսիմալ այնպես անել, որ ներգրավված լինեք բոլոր պրոցեսներին։